Պատճառաբանում, դուք եք պատճառաբանում։ Հարգելի հանձնաժողովի նախագահ, Հանձնաժողովի աշխատանքի կատարեք, արձանագրի։ Ինքը կարա բողոքարկի այդ արձանագրությունը։ Դուք ինչի եք խառնվում։ Մենք ձեր հետ չենք շփվում, մենք մեր գործն ենք անում։ Ձեր գործը փաստացի շանտաժ է։ Շանտաժ չենք անում, գտել ենք, արձանագրում ենք, գնացեք ձեր գործը արեք։ Ես եմ հանձնաժողովի նախագահ։ Ես եմ արձանագրություն կազմել տալիս։ Կներեք, ես էլ նախագահն եմ։ Նկարեք մի հատ, դուք չեք ուղղորդելու։ Հարգելի հանձնաժողովի նախագահ, նույնիսկ ինքը իրավունք ունի իր ձեռով գրի արձանագրություն։ Բայց ստացված անձը տեղամասում, ներսում, Ոնց եղել է։ Տեղամասի ներսում ուղղորդում է անում։ Երրորդ արձանագրությունը։ Չի եղել։ Երրորդ Ընդամենը օգնել է, դուրս է գնացել։ Քաղաքացիական պայմանագրի հանձնաժողովի նախագահ հենց հիմա խանգարում է իմ աշխատանքը։ Երրորդ արձանագրությունը։ Երրորդ, հենց հիմա իմ աշխատանքն է, ես իմ աշխատանքն եմ կատարում։ Խանգարում եք, խանգարում եք, տիկին, Մի րոպե։ Խանգարում եք։ Էլ ինձ եք խանգարում։ Դուք իրավունք ունեք, դուք նստեք, գրեք, ինչ ուզում եք շարադրեք։ Իրավունք ունի ինքը նստի շարադրի իր մտքերը։ Ընդամենը ընտրողը վերջացրել է, իր մամայից հետո դուրս է տարել, ասում են ուղղորդել։ Ինձ եք Այստեղ ավելորդ արդեն երրորդ արձանագրություն կազմում եք, ստորագրում։ Մենք արձանագրում ենք, դուք բողոքեք։ Հանձնաժողովի նախագահն հստակ դիրքորոշում է արտահայտում քաղաքացիական պայմանագրի վստահված անձի կողմից։ Ձեզ է տեղեկացնում ենք, որ տեսագրվում է, ուղիղ եթերում եք։ Այո։ Այո։ 27։ Անչափահաս երեխա կա, ասեք անչափահաս երեխային ոչ մոտենալ, իրավունք չունի դա։ Ուր է անչափահաս երեխան։ Ուր է հանձնաժողովի նախագահան։ Դուք դիտորդ եք։ Ընտրախախտման կողմը, հա։ Այո։ Երրորդ արձանագրությունը դրել։ Հենց հիմա ընտրատեղամասում 15-ից ավելի ընտրող կա։ Գրեք երրորդ արձանագրությունը։ Հենց այս պահին 15-ից ընտրող։ Մի հատ էլ հաշվեք։ Վայ, Դանիել Իոնիսյանն աստեղ։ Հələ հաշվեք, էլի մի հատ էլ ցուցելով չեմ այնա հələ։ Ով կհաշվի 15 հոգի ընտրող տեղ։ Ով կհաշվի 15 հոգի ընտրող ժողովուրդ, հələ հաշվեք։ Ով կա ընտրող հələ ձեր, հանեք բերեք։ Ով է եկել ընտրության։ Հանեք բերեք։ Նայեք, քանի հոգի է։ Այստեղ 15 հոգի կտեսնեք, հարգելի վստահված Ով կտեսնի 15 հոգի ընտրող ստեղ, ձեր հանեք։ Չկա։ Բայց դուք ինչի եք միտինգ անում ստեղ։ Ինչի եք միտինգ անում։ Միտինգ չեմ են, դու Գնացեք, ասեք սուտ է։ Առավոտանից ավելի այլանդակ թույլմածուց դուք ստեղ։ Բայց ես ձեր հետ չեմ, դուք ինչի եք, դու ինչ պիտի անեք, որ չհամբերեք։ Ինչ պիտի անեք, ինչ պիտի անեք։ Դուք ասես սուտ կանեն, դուք ասես ինչ չենեն։ Ես։ Հարցը չխոսած։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, Մի հատ ձեր վկայականը ուղղեք։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, հանձնաժողովի նախագահն ուր է։ Հեն է։ Ձեր դուրս տվում ձեր հարցերը լուծեք, հա։ Հարգելի վստահված անձեր։ Դրսում ձեր Մենք եկել ենք այստեղ բաներ արձանագրելու, որ խախտումներ չլինեն, մենք չենք եկել բազար անելու։ սուտ խախտումներ։ Դիտորդական առաքելությունը նկարի։ Դուք ինչ եք հրահրում։ Ինչ Դիտորդական առաքելությունը նկարի։ Հա, հա, գրանցվել։ Լավ չէ, լսիր, կսեմ որ երկուս-երկուսն ես։ Ինչը ճիշտ եք ասում, ասում եմ ճիշտ է։ Հա, ես գիտեմ, չէ։ Ես հենց կխոսամ, ուզես նկարես, արի կայնի կողքս, որ պարզ։ Կողքից չեմ կարա ձեզ նկարեմ, պիտի դեմից նկարեմ։ Ոչ մեկ մեղավոր չի, որ դուք գնացիք։ Հա, Դանիել Իոնիսյանն էլ մենք սաղս այնքան վատ վիճակում ենք, որ Իոնիսյան Դանիելն էլ կրքերը փորձում հանդարտեցնել, հանձնաժողովի նախագահին ասում էր, հրամայում էր, որ կրքերը հանդարտացնեն։ Առավոտվանից այս նույն աղջնակը, չգիտեմ, առավոտվանից նույն վարքավիճակը լարված, հենց ինքը կռնի մյուս, ես Հայաստանի մկրտության Հա, չգիտեք էլ դուք ով եք։ Բերանդ փակե, ինձ չստիպես ես ավելը։ Ստեղ սաղ գիտեն ով։ Ես իմ Գյումրիում ես, դու իրավունք, դու առավոտվանից Ես իմ հայրենիքում եմ։ Ես իմ հայրենիքում եմ։ Շատ լավ է։ Պարզ է, դու էդի լավ, կամ դու չգիտես ես որ համար դնել թերթիկի մեջ։ Ես իմ հայրենիքում եմ։ Դու ես համար մի գրեք, ես համար է երևի։ Ես նման բան եմ ասել։ Կոնֆլիկտ ունենալ քեզ հետ, դու ինչ եկել եք մենք ստեղ, Հա։ սաղս մեզ հետ Դու հիմա կեղծ մատնություն ես անում, հանցագործության մասին հայտարարություն ես անում։ Դու հիմա, հա, դու Դե բա ինչի ոստիկաններին չես ասել։ Բա ասեք, որ ես ուղղորդել եմ։ Խախտումներ եմ արձանագրել, բնականաբար, եթե ես այստեղ եմ, խախտումներ եմ արձանագրում։ Բաց քվեարկություն ա տեղի ունեցել, մարդը քվեաթերթիկը ձեռքին դուրս ա եկել, ծրարի մեջ չդրած։ Ես ասել եմ, որ չի կարելի նման բան, կարող եմ բացատրել։ Բնականաբար համար 1-ի, համար 1 քվեաթերթիկը ձեռքին դուրս ա եկել, նորից հետ եմ վերադարձրել, հա։ Սարիկի, ՀՊ-ական կուսակցության Մի կմկմա, իսկ ով խոսա։ Մի կմկմա։ Հա, նայեք, նայեք ինչ, ով ա լարված իրավիճակ ստեղծում։ Ինքը ՀՊ-ական Սարիկի վստահված անձն է։ Տեսեք ով ա լարվածությունը ստեղծում, լավ, ամեն դեպքում։ Արձանագրել եմ խախտման մասին, բացատրել եմ հանձնաժողովի նախագահին, որ կարգը այսպես ա, եթե ընտրության ձևը չգիտեն, դուք չեք ուղղորդում, կանչում եք մեկ այլ մարդու, ով որ բացառապես կապ չունի ոչ հանձնաժողովի անդամների հետ, ոչ որևէ կուսակցության կամ դաշինքի ներկայացուցիչ հետ, մտնում են սովորական քաղաքացիները, գրանցվում են համապատասխան վայրում եւ օգնում են, եթե չի տիրապետում։ Գրանցամատյանում արձանագրվել են խնդիրները։ Ես դիտորդ եմ։ Խնդիրները բազմազան են, բազմաբնույթ եւ Ես բազմազան։ ուղղակի գոռոցների պահին մտա։ Իրանք չգիտեմ ինչի են լարվում, երբ որ իրանք մի բանը չեն անում։ Սույն աղջկա հետ ես ոչ մի խնդիր չունեմ։ Հանձնաժողովի անդամ է։ Չէ, վստահված անձ ա, չգիտեմ, ինքն էլ չգիտի։ Կարելի ա նայել դուք։ Հա, ինքն էլ չգիտի ում վստահված անձն ա, ինքն էլ չգիտի ինչի ասել։ Բնականաբար տեսակ, տեսախցիկի առաջ երբ որ ասում են դու որ ուժի ներկայացուցիչն ես, ում վստահված անձն ես, ինքը չգիտի, նայում է բեյջի վրա։ Ուղղորդեցիք մարդը մտավ մեջ, ընտրությունը կատարեց, դուրս եկավ։ Մենք էլ արձանագրել ենք դրանք։ Ընդամենը իր ծնողն է, դուրս է գալիս, չէ, Բոլոր Ժորժ ջան, նորից կմիանամ ձեզ։ Սա հարաբերություն է։ Մայրս եկել է խղճալուծությամբ, ստեղից ուղղորդ։